38 համարի։ Համազգեստով պաշտպանություն ու Մաքս Դզիով համար 69, Էդմոն Մովսիսյան համար 5, Զալիմ Մակոյև համար 8 և Վեստերլի Գարսիա Նոգուերանը որպես պաշտպան հայտավորված 23 համարի։ Համազգեստով կիսապաշտպանությունում Ուֆուոմա Դավիթ Ջուլիուս համար 14-ն է, Լովանես Ամբարծումյանն է ստանում։ Գնդակը Ալհաֆթ գեղեցիկ խաղարկում է և շարունակում է Նոայի գրոհը վտանգավոր արված։ Էդգար Մովսեսյանը արվածային դիրքում է ապակինվել է աստիճանաբար, մարզավիճակ է հավաքում և Նոայի միանգամից հիմնական կազմի ֆուտբոլիստ է դարձել, տեսեք ինչ դրվագ է Վեստ Արմենիայի Տուգանային հրապարակում Արթուր Միրանյանը կարող էր, քանի որ այս ֆուտբոլիստը շատ լավ կարող է օգտագործել ազատ տարածությունները, խաղարկեցին Տուգանային արվածը և գնդակը հայտնվում է դարպասում, չկա խաղից դուրս վիճակ, Ալեքսանդր Միլկովիչն է առաջ մղում Նոայի, նախ Պոլ Խլադոնի արվածը շատ վտանգավոր ստացվեց երկրորդ հարկում, բայց դարպասապահը Ֆիլիպե Գոնսալվեսը կարողացավ հեռացնել գնդակը, իսկ երկրորդ տեմպով Ռոբերտ Արզումանյանի թիմը հաջողության է հասնում, Ալեքսանդր Միլկովիչ երկրորդ գոլը Հայաստանի առաջնությունում, ընթացիկ մրցաշրջանում Միլկովիչը երկու անգամ հասցրել է նաև կարմիր քարտ ստանալ, նոր տեղափոխվելով անընդհատ իրադարձությունների էպիկենտրոնում է հայտնվում, Խլադոնի արվածը այստեղ կիսաշրջադարձ արվածի փորձ կատարեց կարծես Հովհաննես Ամբարծումյանը, եթե ճիշտ նկատեցի, նա Խլադոնի արվածն ենք տեսնում, հենց Միլկովիչը, պաստորեն կիսաշրջադարձ արվածով է հաջողության հասնում Ալեքսանդր Միլկովիչը, շատ հետաքրքիր քիչ առաջ Վեստ Արմենիան կարողացավ փրկվել, բավականին վտանգավոր դրվագ փոխանցում և հերթական սխալ փոխանցումը Վեստ Արմենիայի դարպասապայի կողմից, Մարտի Մայա, Արթուր Միրանյան և փրկվում է Վեստ Արմենիան, Ֆիլիպե Գոնսալվեսը կարողացավ չեզոքացնել հարվածը Միրանյանը պատի կառուցման համար, Իլյաս Ալհաֆտն է մնում գնդակի մոտ և Հովհաննես Ամբարծումյանը, ստորեն այսպես Ալհաֆտ արվածում է Իլյաս Ալհաֆտը և գոլ, հաշիվը դարնում է 2-0, վերջապես Իլյաս Ալհաֆտի նույնպես բախտը ժպտում է այս վուտբոլիստներ, կարողացավ դարնալ գոլի հեղինակ, երկրորդ գոլը այս մրցաշրջանում, 3 գոլային փոխանցում կատարել էր, բայց ընդամենը 1 անգամ էր գոլ խփել և խնդրեմ երկրորդ գոլը, Նոան կրկնապատկում է առավելությունը, դարպասապահը այդքան երկար աշխատեց, պատ կառուցեց և սխալ դիրք էր ընտրել ու չհասավ գնդակի։ Դարպասապահի մեղքի բաժինը իհարկե բաց թողած գոլում մեծ էր, եթե ավելի կենտրոնակրել երկրորդ գոլը Նոայի կազմում ու հրաշալի ապացույց, թե որքան լավ պատրաստված արված ունի այս ֆուտբոլիստը, եւս մեկը հենց այս խոսքերից վրա, բայց այս անգամ փրկում է Վեստ Արմենիային դարպը, փոխանցում Ուգանայինի, հեռավոր անկյուն ֆիքսում է դարպասապահը, բայց մրցավարը նշանակում է 11 մետրանոց արված Պետրո Ֆարիմի հետ պայքարում, կարծես խախտեցին կանոնները Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները, Մաքս Ձիովն է կանոնների խախտում թույլ տվել, 11 մետրանոց գնդակի մոտ թիմի ավակն է Արթուր Միրանյանը, ահա այստեղ աշխատեց ձեռքով Ֆիլիպե Գոնսալվեսի, կա Սուլիչի ձայնը Արթուր Միրանյան և կրայեց դարպասապահը, բայց չկարողացավ ոչինչ առաջարկել, 3-0 Վանի Ուրարտուի և Շիրակի դարպաս գրավելուց հետո Արթուր Միրանյանը գոլ է խփում նաև Վեստ Արմենիային, 4-րդ գոլը, ինչպես արդեն նշեցի այս մրցաշրջանում ավասարվում է Սարգիս Մեթոյանին, Վեստ Արմենիայի արձակվողին, 3-0 և արդեն առաջին խաղակեսում Նոան բավականին մեծ առավելություն է ստանում, ես ամբողջ չէ փոխանցում Ամբարծումյան ցածրից գեղեցիկ խաղարկում Իլյաս Ալհաֆտ,
շատ թեթև պատ է խաղարկում, շարունակում գրոհը ձախ եզրով ալհավտ, եւս մեկ կրակոց այս անգամ էլ նկահանում է անկյունային Ֆիլիպե Գոնսալվեսը եւ Վարման Խաչատրյանն է շարունակելու հանդիպումը երկրորդ կեսում, որը արդեն մեկնարկած է. Եկեք վերիշենք նախ Նոյի մեկնարկային կազմը, որտեղ փոփոխություններ չկան, մինչև հասկանանք ովքեր հեռացան խաղադաշտից. Արդեն հասկանալի Արամ Լորենցյան Վեստ Արմենիայի դարպասը, Նոյի ստանդարտները այսօր հաջող են ստացվում. Վեստ Արմենիան դեռևս արդյունավետ գործել չի կարողանում եւ խնդրեմ հենց այս խոսքերից վրա հաշիվը կրճատվում է, այ եւ Վեստ Արմենիայի հաջող իրացրած ստանդարտը. Էդմոն Մովսիսյանն է դառնում գոլի հեղինակ, երկրորդ խաղն անընդ մեջ գոլ է խփում կենտրոնական պաշտպանը. Տեսնենք ով թերացավ պաշտպանությունում. Գամբոշն էր այնտեղ եւ եթե ճիշտ նկատեցի Ալեքսանդր Միլկովիչը, այո Միլկովիչն էր, չկարողացան փակել Էդմոն Մովսիսյանին. Լինելով կենտրոնական պաշտպան, երրորդ գոլն է խփում այս մրցաշրջանում եւ դեռ մեկ գոլ այն փո ուժեղ փոխանցում առաջ եւ երկրորդ գոլը, երկրորդ գնդակը հայտնվեց Նոյի դարպասում, բայց մրցավարները չեն աշխում եւ դեղին քարտ, ինչ կատարվեց, խաղից դուրս վիճակում էր ամենայն հավանականությամբ. Մաքս Ձիովը եւս մեկ կենտրոնական պաշտպան, որը կարող էր հետևել Էդմոն Մովսիսյանի օրինակին ու երկրորդ խաղն անընդ մեջ դառնալ գոլի հեղինակ. Շատ հետաքրքիր իրավիճակ ստեղծվեր, բայց միգուցե Վարուս Սենյակում արձագանքեն, եթե ինչ-որ կասկածելի բան կա. Ընդգծված էր խաղից դուրս վիճակը, այստեղ ոչինչ չես կարող առաջարկել եւ առարկել հողակի, հնարավոր չէ. Եվս մեկ անգամ խփած գոլիկվի Էդմոն Մովսիսյանը եւ Մաքս Ձիովը երկու անընդ մեջ խաղում միասին գոլ են խփում, այդպիսի բան ամեն օր չես տեսնի եւ արձանագրված է դարպասի գրավումը. Այ քեզ հետաքրքիր զարգացում, խնդրում եմ եւս մեկ անգամ հնարավորության դեպքում ցուցադրել կրտնապատկերը. Իհարկե սա լավագույն դիրքը չէր, որտեղից կարելի էր հասկանալ կար խաղից դուրս թե ոչ. Առաջին տպավորությունից կրկնեմ, Մաքս Ձիովը խաղից դուրս վիճակում էր, եթե Հովհաննես Համբարձումյանը թիկունքում չէր փակել, ահա խաղից դուրս վիճակում կարծես Էդմոն Մովսիսյանը արդեն հանված են եւ տեսնում ենք որքան թեժ պայքար ստացվեց. Իսկ նույնը պետք է փորձի ինչ-որ կերպ կործրած այդ բրել, այլապես Վեստ Արմենիան հիմա ոգևորության ալիքի վրա կարող է նաև երրորդը խփել, եթե ստացվեց երկու գոլ խփել, ինչու հնարավոր չէ երրորդը խփել, այնպես որ ժամանակն է որպեսի Նոան ակտիվ գործի, վտանգավոր գործի եւ գնա չորրորդ գոլի հետևից. Հիմա տեսնում ենք վտանգավոր պա եւ այստեղ էլ 11 մետրանոց է նշանակվում Վեստ Արմենիայի դարպասին. Երկրորդ 11 մետրանոցը միանգամից ակտիվությունը տալիս է արդյունք, բայց այստեղ էլ չշտապենք, սպասենք կրտնապատկերին. Հետևեց արված Էդմոն Մովսիսյանի ձեռքին է հպվել, եթե կար հպում վերջինիս ձեռքին. Իրադարձությունների էպիկենտրոնում հենց Մովսիսյանը հայտնվեց ու վնասված կստացել Վեստ Արմենիայի պաշտպանը. Ձերքին հպում կար, լուրջ ոչինչ չկա, Պոլ Խլադոնն է այս անգամ գնդակը վերցրել, Արթուր Միրանյանը խփելով այս հանդիպման երրորդ գոլը, գոլերի
իրականակը հիշեցնեմ, հասցրեց 4-ի Էդմոն Մովսիսյանը, զգուշացվում եւ հեռացվում է երկրորդ դեղին քարտը եւ հեռացվում է խաղադաշտից Վեստ Արմենիայի կենտրոնական պաշտպանը։ Ой, այսպիսի զարգացումներ։ Մտավ խաղի մեջ, վերադարձավ Վեստ Արմենիան ու ամենակարևոր պահին ինչ է կատարվում։ Ալեքսանդր Լյովեն եւ Չապի Կատոնեն խաղադաշտ մտնում Նոայի կազմում։ Իլյաս Ալհավտը հեռանում է եւ հեռանում է նաեւ Մարտին Գամբոշը։ Կարելի ասել համարժեք փոփոխություններ Կատոն Գամբոշի փոխարեն։ Ալհավտի փոխարեն էլ Ալեքսանդր Լյովը, ֆուտբոլիստ, որը բավականին արդյունավետ խաղ է ցուցադրում Նոայում, սակայն նախորդ խաղերում ավելի շատ մնում է պայեստայինների նստարանին ու այսօր հնարավորություն երկրորդ կեսում իրեն դրսևորելու։ Չորրորդ գոլը կլինի Փոլ Խլադոնի 5-րդ խաղում, եթե իհարկե դիպուկ արվածի։ Խլադոն արված եւ հաշիվը դառնում է 4-2 Նոան կրկին առավելությունը մեծացնում է։ Բավականին գոլ առած հանդիպում է ստացվում դեպ թե Նոայի թե Վեստ Արմենիայի մասնակցությամբ խաղերը սովորաբար հենց այս սցենարով էլ ընթանում են։ Նախորդ տուրը հիշենք, Վեստ Արմենիան 4 գոլ խփեց Բկմային, Արարատ Արմենիայի պարտվեց 1-4 հաշվով, նույն հաշվով Ալաշկերտին։ Շիրակին էլ առաջին տուրում 2-4 հաշվով էր պարտվել, շատ գոլեր մշտապես կարելի է գտնել Վեստ Արմենիայի մասնակցից։ Երկար են խաղարկում Նոայի ֆուտբոլիստները, կրկին Ալեքսանդր Լյովը։ Չկա արդյոք խաղից դուրս, շարունակվում է գրոհը, կա խաղից դուրս եւ դարպասի գրավումը արձանագրված չէ։ Փոլ Խլադոնը փոխանցեց, գոլի հեղինակը Մեթյուն էր, ընդ որում ակնհայտ էր, կարծում եմ, խաղից դուրսը Փոլ Խլադոնին։ Հիմա երևի քիչ անց է կրնապատկերն ենք տեսնում, ասեք որքան առաջ էր Վեստ Արմենիայի պաշտպաններից, խաղում է դուրս գալիս խաղադաշտ, քանի որ Արարատ Արմենիային Նոան պարտվեց, իսկ այժմ հաղթողի կարգավիճակում է։ Ճիշտ է, ժամանակը շատ չէ, բայց հետաքրքիր է Բուկանին տեսնել խաղի մեջ։ Մայա Մեթյու փակեցին պաշտպանները, բայց շարունակվում է գրոհը ու կարծես չկա խաղից դուրս վիճակ ու հաշիվը դառնում է 5-2, եթե դարպասի գրավումը արձանագրում են, կարծես ոչ չեն արձանագրում։ Ջասթին Մեթյու երկրորդ անգամ է գրավում դարպասը, բայց երկրորդ անգամ այդ գոլը արձանագրված չէ, իդեպ կարծում եմ ոչ թե խաղից դուրսն էր պատճառը, այլ կանոնների խախտում, Փոլ Խլադոնը այնտեղ խախտեց կանոնները Վեստ Արմենիայի ֆուտբոլիստի հետ պայքարում, այլապես արդյունք երկար խաղարկեցին Միլկովիչը Համբարձումյանը միմյանց փոխանցելով ու Լյովը թողնում է գնդակը Մբոկանին, փրկեց Ֆելիպե Գոնսալվեսը, այև Դիոմերսի Մբոկանի գոլային։ Փոխանցում բարձրից Մբոկանին այստեղ էլ հասնում է եւ շարունակվում է գրոհը, Լյովը եւս մեկ գեղեցիկ ցատկ, 4 գոլ ընդունած բրազիլացի դարպասապահը, այսօր գրոպեում ավելացված ժամանակը նույնպես կավարտվի Մբոկանին վերջին շանսերից մեկի, հետևից է գնում, թողեց գնդակը Ղևոնդյանին, կրկին Մբոկանի, Մբոկանի շեղը հարվածում Դիոմերսի Մբոկ։ Հովհանես Համբարձումյան եւ վերջին հպումը Հովհանես Համբարձումյանին ներավարտվում է։ Արգելի ֆուտբոլասերներ, այս հանդիպումը եւ այս խաղով ավարտվում է նաեւ Հայաստանի առաջնության 9-րդ տուր Ալեքսանդր Միլկովիչի Իլյաս Ալհավտի